Պարոն Մարության, ինչու ձեր կառավարման տարիների ընթացքում կառավարությունից փող չէիք վերցնում խնդիրները լուծելու համար, որ ուզեիք կտային։ Շատ շնորհակալ եմ, որ հիշացրեցիք։ Իրականում իրոք եւ 19 թվականից սկսած անընդհատ կառավարությունից գումարներ ենք ուզել տարբեր խնդիրներ լուծումների համար, եւ վերելակների համար ենք ուզել, եւ տրանսպորտի համար ենք ուզել, եւ բակերի վերանորոգման համար ենք ուզել։ Իրապես բազմաթիվ խնդիրներ, որովհետեւ Երևանի բյուջեն ուղղակի չէր երկում փակելու այն խնդիրները, որոնք առկա են, բայց ցավոք սրտի կառավարությունը այդ գումարները չէր տրամադրում։ Երբ որ արդեն եղավ իմպիչմենտը, այսինքն ինձ հանեցին այս պաշտոնից իրենց ԿՊ-ի ավականի օգնությամբ, այս տարի 2023 թվականին միանգամից կառավարությունը բավականին մեծ գումար, դուք լավ գիտեք, տվեց Երևան քաղաքին, ինձ համար սա շատ ուրախալի է։ Մի փոքր այդտեղ տխուր բանկը, որ այսօրվա իշխանությունը քաղաքային ճիշտ չի կարողանում իրացնել այդ փողերը, այսինքն գումարները ճիշտ, այսինքն գնում են ինչ-որ նպատակների, բայց այդ աշխատանքները շատ անորակ են եւ փաստացի մսխվում են այդ գումարները, դա այլ հարց է։ Դե ինչպես տպավորությունը, որ ընտրությունը ից առաջ ուղակի մեծ գումարներ է տվել կառավարությունը, ինչ ասեմ, կարելի ամեն տարի ընտրություններ անել, որ Երևան քաղաքը միշտ շատ գումարներ ստանա։